Միացյալ Նահանգների երկնքում հայտնված այս սպիտակ օդապարիկը Վաշինգտոն, Պեկին դիվանագիտական առճակատման պատճառ է դարձել։ Այն չորեքշաբթից Միացյալ Նահանգների երկնքում է, այս պահին երկրի հյուսիսում, բայց ըստ կանխատեսումների, մինչև շաբաթավերջ կարող է հասնել Ամերիկայի արևելյան ափ, Կարոլինա նահանգ։ Օդապարիկը չինական է, հաստատել է պաշտոնական Պեկինը, բայց վստահեցրել է, որ այն ռազմական չէ, ինչպես պնդում են ամերիկացի պաշտոնյաները։ Չինաստանի արտգործնախարարությունը հայտարարել է, թե օդապարիկը կիրառվել է բացառապես օդերևութաբանական հետազոտությունների համար։ Ուժեղ քամուց կորցրել է կառավարումը ու թռել դեպի Միացյալ Նահանգներ։ Չինաստանը պատասխանատու երկիր է և միշտ խստորեն պահպանել է միջազգային օրենքները։ Չինաստանը մտադիր չէ խախտել որևէ ինքնիշխան երկրի տարածք։ Ինչ վերաբերում է օդապարիկին, մենք ուսումնասիրում ենք իրավիճակը և հուսով ենք, որ զգուշությամբ հնարավոր է կարգավորել խնդիրը։ Բայց այս բացատրությունը չի փարատել Վաշինգտոնի կասկածները։ Սև անպետվում սպիտակ օդապարիկը Միացյալ Նահանգների պետքարտուղարին։ Էնթոնի Բլինքենը չեղարկել է այցը Չինաստան։ We communicated with the PRC government directly. Մենք այս հարցի շուրջ տարբեր ուղիներով շփվել ենք Չինաստանի կառավարության հետ։ Կոնգրեսում էլ են քննարկումներ եղել։ Եզրակացրել ենք, որ այս պահին նպատակահարմար չէ, որ ես Չինաստան այցելեմ։ Մեր չինացի գործընկերներին բացատրել եմ, որ օդապարիկի առկայությունը Միացյալ Նահանգների օդային տարածքում ակնհայտ ոտնձգություն է մեր ինքնիշխանության դեմ։ Նախատեսվում էր, որ Էնթոնի Բլինքենը փետրվարի 5-ին Չինաստան կմեկնի։ Վերջին 4 տարում դա ամերիկացի բարձրաստիճան պաշտոնյայի առաջին այցներ լինելու Պեկին։ Օրակարգում նաև Չինաստանի նախագահ Սի Ցինպինի հետ հանդիպում կար։ Շատ փորձագետներ վստահ էին, որ այդ այցը բեկումնային կլինի Չին-ամերիկյան սառած հարաբերությունների համար։ Ամերիկացի պաշտոնյաները հակված են մեծ խնդիր համարել օդապարիկը, քանի որ վստահ են, որ այն ներխուժել է իրենց տարածք լրտեսության նպատակով։ Բնակիչներին հորդորել են խուճապի չմատնվել, քանի որ օդապարիկը շատ բարձր է թռչում, վտանգավոր չէ մարդկանց համար։ Այս պահին օդապարիկը մոտավորապես 60,000 ֆուտ բարձրության վրա է, այն շարժվում է դեպի արևելք Միացյալ Նահանգների կենտրոնական մասով։ Սպիտակ տունը հրահանգել է անվտանգության նկատառումներից ելնելով չխոցել օդապարիկը, քանի որ դրա բեկորները կարող են վնասել բնակիչներին։ Հասմիկ Սերոփյան, Աշոտ Ղազարյան, Հայլուր։